Ազատություն TV-ի եթերը շարունակում է լրատվական կենտրոնը բարի երեկո։ Օրվա թեմաներն են։ Դատարանը քննում է Մամվել Գրիգորյանին կալանավորելու միջնորդությունը։ Հանրապետականները առանց հարցերի և ելույթների կողմ քվեարկեցին, որ իրենց խմբակցության պատգամավորը զրկվի անձեռնմխելիությունից։ Դատախազի ներկայացրած մեղադրանքները, եթե կհաստատվեն, օրենքի ամենայն խստությամբ հանցագործություններ կատարողները պետք է պատժվեն։ Մամվել Գրիգորյանի մտերիմ ընկեր Սեյրան Սարոյանը պնդում է, թե չի տեսել գեներալի հարստությունը։ Շոգի մեջ եմ ես, ինչն էր մեր պակաս, որ կարա իր առաջի գծից տենց բան անեի։ Իրավապահների ուշադրության կենտրոնում է Սերժ Սարգսյանի վերահսկողական ծառայության նախկին պետ մեծահարուստ Հովհաննես Հովսեփյանը։ Ռուսաստանում դժգոհություն է հարուցել կենսաթոշակային տարիքի բարձրացումը։ Мы все с вами умрём до наступления пенсионного возраста. Չնայած աշխատանքային օրվա ավարտին 3-րդ ժամն է, դատարանը քննում է իրավապահների միջնորդությունը կալանավորել Մամվել Գրիգորյանին։ Սա կլինի այսօրվա իրադարձությունների վերջին ակորդը։ Առավոտյան իրենց գործընկերոջը մեկուսացնելու համաձայնություն տվեցին պատգամավորները, 8 տասնյակ կողմ ձայների հետ գաղտնի քվեարկության արկղից դուրս էր բերվել նաև 3 դեմ քվեաթերթիկ։ Սերժ Սարգսյանի կուսակիցները, Մամվել Գրիգորյանի ընկերները, թիմակիցները, հանրապետական խմբակցության անդամները սուսուփուս առանց հարցերի, ելույթների գեներալին զրկեցին պատգամավորական անձեռնմխելիությունից։ Ազգային ժողովը համաձայնություն տվեց հանրապետական խմբակցության պատգամավոր Մամվել Գրիգորյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու և նրան ազատությունից զրկելու գլխավոր դատախազի միջնորդությանը։ Քվեարկությունը գաղտնի էր։ Պատգամավոր Մամվել Գրիգորյանը գրությամբ տեղյակ է պահել ինձ, որ հրաժարվում է մասնակցել միջնորդագրի քննարկմանը։ Մամվել Գրիգորյանը ներկա չէր այսօրվա քննարկումներին։ Ազգային ժողովի հանրապետական նախագահ Արա Բաբլոյանն ասաց, իրեն նամակով տեղյակ է պահել, որ հրաժարվում է մասնակցել նիստին։ Տեքստը չհրապարակեց։ Այսօր ԵՄ-ի փոխանցմամբ այդ նամակում Գրիգորյանը հավաստիացրել էր, թե ցանկություն չունի խոչընդոտել նախաքննությանը, կոչ էր արել իր բացակայությամբ համաձայնություն տալ իրեն պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելուն։ Ըստ հրապարակված նամակի Գրիգորյանը վստահ է, որ իր անունը կվերականգնի։ Նախաքննության ընթացքում պատրաստվում է ներկայացնել հակափաստարկներ։ Մամվել Գրիգորյանը ձերբակալվեց Ապորինի զենք և ռազմամթերք պահելու կասկածանքով։ Դատախազության կարծիքով պատգամավորը պետք է կալանավորվի գործին չխոչընդոտելու համար։ Խորհրդանի ամբիոնից գլխավոր դատախազը հայտարարեց, ձեռք բերված ապացույցները բավարար են, որպեսզի Գրիգորյանին առաջադրվի Ապորինի կերպով ռազմամթերք ձեռք բերելու, նաև կնոջ Նազիկ Ամիրյանի, դստեր Այծեմնիկ Գրիգորյանի և այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ պահելու, ինչպես նաև յուրացման եղանակով իր վստահությանը հանձնված առանձնապես խոշոր չափերով ուրիշի գույք հափշտակելու մեղադրանքներ։ Քրեական հոդվածներից մեկով նախատեսվում է մինչև 6, մյուսով մինչև 8 տարվա ազատազրկում։ Արթուր Դավթյանն ասաց, Գրիգորյանին պատկանող տարածքներում իրականացվել է 6 խուզարկություն։ Արդյունքում հայտնաբերվել է մեծ քանակությամբ զենք, ռազմամթերք և հրազեն։ Ավելի քան 71 միլիոն դրամ, 80,000 ԱՄՆ դոլար, ավելի քան 67,000 եվրո, 246,500 ուկրաինական հրիվնա, 33 տրանսպորտային միջոց, կոլեկցիոն ավտոմեքենաներ, նաև զինվորական նշանակության։ Դավթյանի խոսքով, գաղտնալսելով Գրիգորյանի հեռախոսազրույցները, իրավապահները պարզել են, որ պատգամավորը հունիսի սկզբից սկսել է տեղափոխել հրազենը։ Բառացի մեջբերմամբ մաքրելու նպատակով Մամվել Գրիգորյանը քննությանը խոչընդոտելու, սպասվող պատասխանատվությունից խուսափելու նպատակով, կապ հաստատելով խուզարկության վայրում գտնվող որդու հետ, վերջինիս հրահանգել է փոխանցել Արմեն Հակոբյանին, որ նա ներկայանա խուզարկության վայր և բառացի մեջբերմամբ ամեն ինչ իր վրա վերցնի։ Բնականաբար Գրիգորյանի հրահանգը կատարվել է, շուրջ 30 րոպե անց խուզարկության վայր է ներկայացել Արմեն Հակոբյանը և հայտնել, որ պահվող ողջ ռազմամթերքը պատկանում է միայն իրեն։ Գլխավոր դատախազն անդրադարձավ նաև Գրիգորյանի պահեսներում հայտնաբերված իրավապահների պնդմամբ 2016-ի ապրիլյան պատերազմի ժամանակ բանակին ուղարկած օգնությանը, առաջնագծում կանգնած զինվորներին ուղված և այդպես էլ հասցեատերերին չգտած դպրոցականների նամակներին։ Արթուր Դավթյանը նաև ասաց, պաշտպանության նախարարությունը Մամվել Գրիգորյանի ղեկավարած երկրապահ կամավորականների միությանը 2016-18 թվականներին տրամադրել է ավելի քան 190 միլիոն դրամի պարեն, իրեր և վառելիք, որը
որը նաև ապրիլյան պատերազմին մասնակցած կամավորների կարիքների համար է եղել։ Գրական գործի նախաքննությամբ հիմնավորվել է, որ Գրիգորյանը իր ղեկավարած կառույցին վերնշված նպատակներով հատկացված գույքը հափշտակել է, տեղափոխել այն իրեն պատկանող տարածք, օգտագործելով անձնական կարիքների համար, այդ թվում իրեն պատկանող կենդանիներին կերակրելու համար։ Հանրապետական խմբակցության պատգամավորներն այսօր գլխավոր դատախազին հարցեր չտվեցին, ելույթներ չունեցան, միայն խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը հրապարակեց իրենց որոշումը, չեն խոչընդոտելու նախաքննությանը, կողմ են քվեարկելու դատախազի միջնորդություններին։ Արգելով անմեղության գլխավարկածը, ամբողջ նախաքննության և դատավարության գործընթացին պետք է լինենք հետևողական և դատախազի ներկայացրած մեղադրանքները, եթե կհաստատվեն, օրենքի ամենայն խստությամբ հանցագործություններ կատարողները պետք է պատժվեն։ Դա անբեկանելի է։ Խայտառակություն, սրբապղծություն, դավաճանություն, խորհրդարանական մյուս խմբակցությունների ներկայացուցիչների արձագանքը բուրն էր։ Եթե հաստատվի, սա միայն կարող է համարվել դավաճանություն սեփական ժողովրդի նկատմամբ։ Եթե այս մեղադրանքները իսկապես հաստատվեն, ապա մանվելին չեն փրկի ոչ մուրճը, ոչ նալը, ոչ մեխը, կփրկի միայն պարանը։ Տարիներ շարունակ նախկին իշխանությունները մեզ ասել են, դուք վատ եք ապրում, ձեր թոշակները ցածր է, արտագաղթը շատ է, տնտեսությունը վատ է աճում, որովհետև մենք բանակը լավ ենք պահում։ Ու տարիներ շարունակ կառուցված այդ առասպելը, որ բանակը, որ զինվորը ամեն ինչից վեր է, այս քանի օրերին այդ առասպելը բոլորիս առջև փլուզվեց։ Սարուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը դիմեց գլխավոր դատախազին, երբ իմացավ, որ Մամվել Գրիգորյանը կատարել է ամբյոնից թվարկած հանցագործությունները։ Իմացա 2018 թվականի հունիսի 5-ից, երբ դատավարական օրենքով նախատեսված կարգով այս դեպքով սկսվեց իրականացվել վարույթ։ Շատ զարմանալի է, հարգարժան դատախազ, տարիներ շարունակ մամուլը, Էջմիածինցիները խոսում էին այն մասին, որ այդ կենթանին պատանդ է վերցրել Էջմիածին քաղաքը, որ որևէ մեկը առանց Մամվել Գրիգորյանի եւ նրա թուլաների թույլտվության իրավունք չունի շնչելու եւ ապրելու։ Դուք այդ ամեն ինչին տեղյակ լինելով, եթե դրա մեջ տեսել եք առերևույթ հանցագործության հատկանիշներ, որպես ազգային ժողովի պատգամավոր երբևէ դիմել եք դատախազին կամ որևէ իրավապահ մարմնի, որ այդ փաստով իրականացվի վարույթ կամ ստուգվի այդ հանգամանքը։ Շատ ուրախ կլինեմ։ 62-ամյա գեներալ լեյտենանտ Մամվել Գրիգորյանը բազմաթիվ շքանշաններ ու մեդալներ ունի, արժանացել է Լեռնային Ղարաբաղի ամենաբարձր Արցախի հերոս կոչմանը։ Առաջին անգամը չէ, որ Մամվել Գրիգորյանը հայտնվում է աղմկահարույց պատմությունների կենտրոնում։ Էջմիածինցիները տարիներ շարունակ բարձրաձայնել են քաղաքում ահուսարսափի մթնոլորտի մասին, բայց ընդամենը 2 ամիս առաջ հանրապետականից ով կասկածի տակ կդներ, որ իրենց գեներալն ամբից հերոս է։ Իսկ այսօր անգամ Մամվել Գրիգորյանի ամենամտերիմ ընկերը, մյուս գեներալ Սեյրան Սարոյանն է նրան թուքումուր տալիս, հավաստիացնելով, թե այս տարիներին երբեք չի եղել ընկերոջ ամառանոցում ու չի տեսել նրա դիզաց հարստությունը։ Գեներալ հանրապետական խմբակցության պատգամավոր Սեյրան Սարոյանն ասում է, թե Մամվել Գրիգորյանին կորցրեցին իբրև հերոսի ու գեներալի։ Սարոյանն ով Գրիգորյանի անբաժան ընկերն ու զինակիցն էր, անգամ խորհրդարան միասին էին գալիս ու միասին էլ հեռանում էին, այսօր սուր քննադատության ենթարկեց նրան, ընդգծելով, թե բացառվում է, որ այսքանից հետո ընկերություն անի նրա հետ։ Այս ամենից հետո ինչ երեսով են նայելու ինձ, հարցնում էր Սարոյանն, ասելով, թե շատ ծանր է տարել դպրոցահասակ երեխաների հարցազրույցները, ովքեր պատմում էին, թե ինչպես են զինվորներին ուղարկված իրենց նամակները տեսել Մամվել Գրիգորյանի պահեստներում։ Մի քանի ամիս առաջ դաժե ես մեծ ամբյոնից ասեցի, զինվորի տուշոնքեն ով գողանա, ով ուտի, եթե պետությունը չի պատժում, Աստվածն է պատժում։ Իմ լավ ընկերը իմ ասածը գոնե լսեր, բաժանել կամ այդ մեր քեսի խեղճ ու կրակ երկրապային, կամ չգիտեմ, գոնե տաներ թափեր, լավ, ասել ընկերս գոնե սենց բանաս, ես իմ տեղը չեմ գտնում։ Իրոք այդ նամակները այդ երեխեքի որ տեսել եմ, աշկես էլ ոչ մի բան չի գալի, ինչ ընկերության մասն է խոսքը։ Ձեզ համար Մամվել Գրիգորյանը դադարել է ներ ոչ միայն ընկեր, նաև հերոս։ Այդ հերոսը, այդ գեներալը, այդ ամեն ինչը կորավազգի համար,
Ես մենք սրան ենք արժանի։ Ինչա մենք քեսիբինք մենք ոչ մի բան չունենք, փառք ասո։ Երբ որ պատերազմը բրցել է, պետությունը մեզի չի անտեսել, ոչ ընձի, ոչ մանվելի։ Ինչու նա դա արեց, պան Սարյան, ձեր կարծիքով բավական կարողունակ աղջիկս այդ հարցը, երբ որ բոլորը տեսան, թե որքան շատ, երբ որ իրան տեսնաս այդ հարցը իրան տուր, ես իմ համար էլա շոգի մեջ եմ ես, ինչն էր մեր պակաս, որ կարա իր առաջի գծից տենց բան անեիր։ Սեյրան Սարոյանը վստահեցնում է, տեղյակ չի եղել, որ Մանվել Գրիգորյանը զինվորի բաժինն է յուրացրել։ Ավելին, Գրիգորյանը բազմիցս երթվել է, թե զինվորի բաժին տանողը ամենաստոր մարդն է։ Այս ամենը սպանեց ինձ, ասում է Սարոյանը։ Այն երթումները, այն քֆուրները, այն բաները, որ իմոտ կերել է, որ ինքը զինվորի եղածին կյանքում կպաշտպանի, չի լինի ամեն անգամ մենք, որ եթե իրար հետ հանդիպենք, դաժե նստենք ամենալավ սեղանի շուրջ, ինքն է իշելու, ես չէ, ինքը։ Ամեն անգամ հիմա ես չեմ պատկերացնում, ինձ ընձի տենալուց ինչ ասելու էլի, այդ ումն էր, այդ քֆուրներումն էր այդ ում բա, ինչի համար էր այդ ում, ինչի համար էր ասում, էլ պրծավ, էլ ես ոչ մի բան չեմ հավատում, հիմա ով ինչ ասի կասեմ կարող ա, կարող ա։ Հավատակործրեցիք դուք։ Հաստատ, հավատացիք էլ ես ոչ մեկին պատերաշխա չեմ անել, որովհետև հիմա ժողովրդի ինչ խոսում ունես ճիշտ ա։ Եթե իմ մասին է խոսում, ես ճիշտ է։ Ուրեմն առանց ծխի կրակ չի լինում։ Դուք համաձայն եք, որ եթե Հայաստանում չլիներ իշխանափոխություն, այդպես էլ դուք չեք իմանա, թե իրականում ձեր մարտական ընկերը, ձեր մոտիկ ընկերը ինչով է զբաղված։ Ես նորից եմ ասում, կարևոր չէ դատախազի իմ առածը, իսկի մի կոպեկ չարժի։ Ինչի համար։ Այդ նստել, ելնել, չգիտեմ ինչ, այդ սաղել մարդու համար ա, լսի աղջիկս բարոյական տուժ տարանք, բարոյական։ Գեներալ Մանվել Գրիգորյանին այլևս հերոս չի համարում հանրապետական մեկ այլ պատգամավոր երգչուհի Շուշան Պետրոսյանն, ով այսօր նույնպես կողմ քվեարկեց Գրիգորյանին ազատությունից զրկելու գլխավոր դատախազի միջնորդությանը։ Պետրոսյանն ասում է, Մանվել Գրիգորյանի հետ մտերիմ չի եղել պարզապես հարգել է նրա մարտական ուղին։ Նա դադարել է ձեզ համար հերոս լինել այլևս։ Ցավով եմ ասում, ցավով եմ ասում, որտեղ դժվար է հերոս կորցնելը, դժվար է, իսկ ես գոնե Մարտակերտում 6 տարիների աշխատանքի շնորհիվ միշտ հարցուփորձ եմ արել և իրենք ասում էին, որ եթե ինքը չլիներ, ասենք Մարտակերտի շրջանում, չէինք վերադարձնի երկրորդ անգամ, Թալիշը չէինք ունենա, Չափարգյուղը չէր ազատագրվի, ինչ ասեմ, ափսոս։ Ես հարցազրույց չեմ տա։ Հանրապետական խմբակցության մեկ այլ անդամ, գործարար պատգամավոր Սամվել Ալեքսանյանն էլ այսօր խորհրդարանի միջանցքներով պարզապես վազում էր լրագրողների հարցերից խուսափելու համար։ Այնուամենայնիվ վստահեցրեց 2016-ի ապրիլյան պատերազմի օրերին իր ուղարկած օգնությունը տեղ է հասել։ Ես իմ օգնությունը եւ դուք էլ եք օժանդակել Ղարաբաղին, ուղարկել եմ Ղարաբաղ Ղարաբաղին։ Նշենք, որ այսօր խորհրդարանում Մանվել Գրիգորյանին ազատությունից զրկելու միջնորդությունը ներկայացնող գլխավոր դատախազը լրագրողների հետ զրույցում չցանկացավ ասել, արդյոք հարուցված քրեական գործի շրջանակներում առաջիկայում կձերբակալվի նաև Մանվել Գրիգորյանի կինը, Տիկին Նազիկը։ Գլխավոր դատախազը միայն նշեց, որ Գրիգորյանի ընտանիքի որոշ անդամներ մասնակցություն են ունեցել որոշ արարքների։ Ավելենք, որ ոստիկանությունն այսօր տեղեկություն տարածեց, որ զինվորի բաժին նշագրմամբ մսի պահածոների նոր խմբականակ է արգրավել, դրանք բեռնվել են Նազիկ Ամիրյանի ցուցումով։ Մեքենաների զնությամբ հայտնաբերվել են 2980 հատ վաճարքի ենթակաչը զինվորի բաժին գրառմամբ մսի պահածոներ։ Վարորդների հայտարարությամբ հունիսի 16-ին Աշակունյաց 22 հասցեում գտնվող ԵԿՄ վարչության շենքից իրենք են պահածոները բեռնել Նազիկ Ամիրյանի ցուցումով։ Հանգամանքները պարզվում են, նշված է ոստիկանության հաղորդագրության մեջ։ Մանվել Գրիգորյանի այսօր խորհրդարան չգալը ամենևին չի նշանակում, որ ասելիք չունի կամ որ ընդունում է մեղքը։ Ճիշտ հակառակը, աղմկահարույց այս պատմությամբ ճաղերի հետևում հայտնված գեներալը փաստաբանների միջոցով փոխանցել է, չգիտեր, որ սեփական տանը զինվորներին ուղարկած դպրոցականների նվերներն են, զինվորի սեղանից վերցված ուտելիքը իր արջերին են բաժին հասնում։
Պատգամավոր Մանվել Գրիգորյանը չի ընդունում իր հասցեին հնչող որևէ մեղադրանք, պնդելով, թե զարմացած է իրեն պատկանող տարածքներում ԱԱՑ-ի հայտնաբերած ապրանքների առկայությունից և որ դրանց հետ ոչ մի առնչություն չունի։ Այս մասին այսօր հայտարարեցին ձերբակալված գեներալի փաստաբաններ Կարեն Քամալյանն ու Արայիկ Ալվանյանը, հավելելով, որ Գրիգորյանն այս մասին նաև ցուցմունք է տվել։ Ավելացրել է նաև իր ցուցմունքներում, որ նշված տարածք նա ուրեմն այցելում է հազվադեպ, ասենք տարին 2-3 անգամ։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ այն տարածքում, որտեղից որ հայտնաբերվել են նշված ապրանքները, այդ բանալիները ընդհանրապես նրա մոտ չեն եղել։ Վերահսկվել է երկրապահ կամավորական միությունների կողմից, բայց ոչ թե կոնկրետ Մանվել Գրիգորյանի կողմից։ Դրանք գործառույթներ են, որ պիտի ստուգվի բոլորին, հայ ժողովրդին, անձամբ ինձ հետաքրքրում է այս ապրանքի շարժը դպրոցի երեխայի գրածից հասել է Արցախ, չի հասել, հետ է եկել կամ որտեղից է եկել։ Որ ասում են զինվորի փայը գողացվել է, չէ, սա ուղղակիորեն չի կարող վերաբերվել մեր վստահորդին, այն առումով, որ ես չեմ տեսել, որ զինվորին այդ փայը չհասնի։ Թեև Մանվել Գրիգորյանը պնդում է, որ զարմացած է ապրանքների առկայությունից, երեք ազգային ժողովի նախագահին ուղարկած իր նամակում նա հայտնել էր, որ պատրաստ է տրամադրել փաստաթղթային ապացույցներ, թե ինչու և ինչ ձևով են դրանք հայտնվել երկրապահ կամավորական միությանը սպասարկող պահեստներում և թե ինչպես է այն անընդհատ օգտագործվել այդ միության կանոնադրական խնդիրների լուծման համար։ Փաստաբան Արայիկ Ալվանյանը, սակայն, ցուցմունքի և նամակի բովանդակությունում հակասություն չի տեսնում։ Հակասության մասին խոսք չկա, անձը, որ ունի կարգավիճակ, հայտնում է, որ ես որևէ տեղեկություն չունեմ, բայց պատրաստ եմ իմ կամ մերձավորներից ում մոտ, որ առկա են ապրանքի վերաբերյալ փաստաթուղթ, նկարահանում, տեղեկատվություն տրամադրել Վարդն իրականացնող մարմնին։ Մանվել Գրիգորյանը ձերբակալվեց շաբաթ օրը։ Արցախի հերոսի կոչմանն արժանացած գեներալը մեղադրվում է զենք և ռազմամթերք պահելու, ինչպես նաև բանակից հափշտակություն կատարելու մեջ։ Ազգային անվտանգության ծառայությունը Գրիգորյանին պատկանող տարածքներում հայտնաբերել էր մեծ ծավալի ռազմամթերք, ապրիլյան պատերազմի օրերին բանակին նվիրաբերած շտապօգնության մեքենաներ, զինվորի հագուստ, զինվորի բաժին գրությամբ մսամթերք, դպրոցական երեխաներից զին ծառայողներին ուղարկված խտացրած կաթ։ Փաստաբաններն առայժմ իրավաչափ են որակում ԱԱՑ գործող Արսեն Մկրտչյանը, սակայն, հասարակությանը հորդորում է նախքան դատարանի որոշումը հարգել անմեղության կանխավարկածը և տարածված տեսանյութին վերաբերվել զուտ օպերատիվ տեղեկատվության։ Ցավոք սրտի, երկրում ստեղծվել էր այնպիսի մի իրավիճակ, երբ ԱԱՑ-ն, ոստիկանությունը, դատախազությունը մեր իսկ ջանքերով, մեր նկատիունը մեր և ձեր ստիպված էին պաշտպանվելու, այսինքն մենք ցանկացած բան ասում ենք, այ ԱԱՑ-ն, այ դատախազություն, այսինքն հիմա մարդիկ իրենց օպերատիվ գործողությունները արդարացնելու համար ասում են, տեսեք, որ մենք իզուր տեղը չենք գնացել, ինչ որ մի բան կա այնտեղ, որ գնացել ենք, ցանկենք։ Սա արվում է նրա համար, որ հետագա մեղադրանքների ձերծումն է։ Փաստաբան Մկրտչյանի պնդմամբ փաստացի ապացույցներ ունի, որ բանակին նվիրաբերած մեքենաները, որոնք ըստ ԱԱՑ-ի գեներալ Գրիգորյանը գրանցել էր իր բարեկամների անուններով, ապրիլյան պատերազմի օրերին եղել են առաջնագծում։ Ես տեսել եմ անձամբ իմ աչքերով։ Փաստաբանների խոսքով Գրիգորյանը տարապում է մի շարք ծանր հիվանդություններով և կարիք ունի նեղ մասնագիտական բուժօգնության, այդ թվում քիմիոթերապիայի։ Վիրահատվել է արտասահմանում թոքի քաղցկեղ ախտորոշմամբ, ուրեմն շաքարային դիաբետ հիվանդությամբ ունի ինսուլինային կախվածություն։ Մանվել Գրիգորյանի պաշտպանությունն այս պահին իրականացնում են 4 փաստաբաններ։ Նրանք չեն թաքցնում, կա հանրային ճնշում, բայց գործից հրաժարվել չեն պատրաստվում։ Խոստանում են բացահայտել ճշմարտությունը և հրապարակային ու օբյեկտիվ ներկայացնել հանրությանը։ Երրորդ ժամն է դատարանը քննում է իրավապահների միջնորդությունը կալանավորել Մանվել Գրիգորյանին։ Կապ հաստատենք դատարանի մոտ աշխատող մեր թղթակից Սիսակ Կապրելյանի հետ։ Սիսակ, ինչու է ուշանում դատարանի որոշումը։
Կարլեն, այո, իսկապես արդեն 3 ժամ է ստեղության մենք նույնպես հերթապահում ենք դատարանի բակում, այս պահին միակ նորությունը, որ կարող են փոխանցել դատավորի մասով, այն է, որ նա արդեն մոտ 2 ժամ է գտնվում խորհրդակցական սենյակում, մոտ 6:30-ի սահմաններում փաստաբանները դուրս եկան, ասացին, որ ավարտվել է գործի քննությունը և նա խորհրդակցական սենյակ է հեռացել դատավորը առանց հստակ ժամ նշելու և նրանք այս պահին նույնպես դատարանում սպասում են, թե երբ կվերադառնա դատավորը, դատարանի շենքում է մինչ այս պահը դեռևս գեներալ Մանվել Գրիգորյանը։ Նիստի ընթացքում ըստ փաստաբանների խոսել է նաև Մանվել Գրիգորյանը, շատ մանրամասներ չներկայացրեցին, ասացին միայն, որ նա դատավորին ներկայացրել է իր կենսագրությունը և անցած ճանապարհը։ Միջնորդության մասով ասացին, որ ներկա եղել միայն քննիչը, ըստ էության նրանք նույնպես կարծում են, որ կբավարարի միջնորդությունը և Մանվել Գրիգորյանի խափանման միջոցը կընտրվի կալանավորումը, բայց նոր տեղեկություն, ինչպես ասի, չկա և շարունակում ենք հերթապահել, ամեն դեպքում, եթե մեր այս եթերաժամի ընթացքում մեզ հաջողվի հաստաբաններից որևէ նոր տեղեկություն ստանալ, կամ եթե դատավորը վերադառնա խորհրդակցական սենյակից, կրկին կապ կհաստատենք և վերջին նորությունները կփոխանցենք, Կարլեն։ Շնորհակալություն, Սիսակ, շարունակենք թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր այցելել է տեղեկատվական տեխնոլոգիաների Սինոպսիս ընկերություն, անդրադարձել նաև Մանվել Գրիգորյանի շուրջ այս պատմությանը։ Վարչապետ Փաշինյանը վստահեցնում է, հակապետական քարոշչություն իրականացնող որոշ հեռուստաընկերությունների մասին գրառում անելով խոսքի ազատության ճնշման նպատակ չի ունեցել։ Մանրամասնելու կարիք չկա և կարծում եմ ուշադիր ընթերցողը կտեսներ, որ այնտեղ ասվում էր, որ այսօր Հայաստանում խոսքի անսահմանափակ ազատություն կա և կարծում եմ դուք բոլորը ձեր աշխատանքում դա տեսնում եք և կվկայեք։ Ֆեյսբուքյան իր էջում 3 վարչապետը գրել էր, որ որոշ հեռուստաընկերությունները օգտվելով խոսքի ազատության անսահմանափակ հնարավորությունից որոշել են հակապետական քարոշչություն իրականացնել։ Կոչ անելով նման գործողություններ չանել, Փաշինյանը նշել էր, որ իշխանության բարեկրտությունը ոմանք կրկին ու կրկին շփոթում են թուլության կամ միամտության հետ։ Մեկնաբանելով իր 3-րդ հայտարարությունը, վարչապետն այսօր չհստակեցրեց, թե որ հեռուստաընկերությունների մասին է խոսքը։ Ես հասկանում եմ, որ նախկինում ամեն տեքստերը, ամեն ինչ ասվել է, ինչ ասել, ինչպես ասել, այսպես ասած համապատասխան մարմինների կողմից, ես ընդամենը ուզում եմ, որ այսօրվա իրավիճակը, երբ որ այդպիսի երևույթ չկա, այդ իրավիճակը իչարը չօգտագործվի և հակապետական քարոշչություն չարվի ընդամենը։ Ես չեմ ուզում կոնկրետ հասցեավորեմ, որովհետև եթե կոնկրետ հասցեավորեմ, կստացվի, որ ինչ-որ մեկին, այսպես ասած, ուզում ենք թիրախավորել։ Ես ընդամենը ահազանգ եմ հնչեցնում և խնդրանք կոչ եմ հնչեցնում, այդպես չվարվեմ։ Վարչապետն ազատության հարցինի պատասխան անդրադարձավ ապօրինի կերպով զենք և ռազմամթերք պահելու, ինչպես նաև բանակից յուրացումներ ու հափշտակություն կատարելու մեջ մեղադրվող գեներալ Մանվել Գրիգորյանին։ Բարև վարչապետ, Մանվել Գրիգորյանի մասին բացահայտում անակնկալ էր, այդ բանակից յուրացումների հետ կապված մասը հատկապես։ Գիտեք, մենք օպերատիվ տեղեկություններ ունեինք և իրացրել ենք այդ օպերատիվ տեղեկություն։ Վարչապետը այսօր այցելել էր Սինոպսիս Արմենիա ընկերություն, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում հայաստանյան առաջատարներից մեկը հանդիսացող այս ընկերության աշխատակիցները ակտիվորեն մասնակցել էին Փաշինյանի գլխավորած Թավշյա հեղափոխությանը, նաև պարտադրելով, որպեսզի գրասենյակից հանվեն պաշտոնաթող նախագահ Սերժ Սարգսյանի լուսանկարները։ Սա առաջին անգամն է, երբ մենք համատեղ գտնվում ենք նույն գրասենյակի տարածքում, սովորաբար մենք համատեղ գտնվել ենք նույն փողոցում, նույն հրապարակում։ Եթե որևէ մեկի բարեկեցության մակարդակը Հայաստանի Հանրապետությունում, այսինքն իմ տեսադաշտում գտնվող որևէ մեկի բարեկեցության մակարդակը տեսանելիորեն աճում է, սովորաբար դա կապված է 2 դեպքի հետ։ Ուրեմն այդ մարդը կամ ներգրաված է կոռուպցիայի մեջ, կամ բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Այդպիսի դեպք չեմ հանդիպել և այս է պատճառը, որ հիմա մեր և իմ գործունեության 2 ամենակարևոր ուղղությունները և ուշադրությունը կենտրոնացած է կոռուպցիայի և բարձր տեխնոլոգիաների
հետ կապված խնդիրներում եւ սինոպսիսի աշխատակիցները մտահոգություն էին արտահայտել նախորդ շաբաթ կառավարության կայացրած որոշման արդիվ, ըստ որի կուտակային կենսաթոշակային համակարգը պարտադիր կերպով ներդրվելու է հուլիս ամսից, իսկ նախկինի համեմատությամբ աշխատողներից գանձվելու է եկամտի ոչ թե 5, այլ 2.5%-ը։ Վարչապետը վստահեցրեց, որ սա որոշում էր ժամանակ շահելու եւ խնդիրը հետագայում փոխհամաձայնությամբ լուծելու համար։ Այն լուծումը, որ մենք առաջ ենք վերել, ոչ թե արտահայտում է մեր գլոբալ դիրքորոշումը տվյալ խնդրի վերաբերյալ, այլ արտահայտում է ընդհանրեն ունի գործնական նպատակ ունենալ ժամանակ այդ խնդիրը բոլոր շահագրգիռ ուժերի ներգրավվածությամբ հանդարտ պայմաններում առանց ցայտնոտի քննարկելու։ Ես գիտեմ, որ այդ որոշումը ներկաներից շատերի համար ցավոտ է, ես իսկապես ցավում եմ, որ այդպիսի որոշում կայացնելու ստիպված ենք եղել կայացնել այդպիսի որոշում, բայց դա ամենաբալանսավորված որոշումն է մի պայմանով, որ մենք հենց այդ պահից ունենք հնարավորություն այսօր էլ ունենք եւ առաջիկա ամիսների մեր խնդիրն է լինելու հանդարտ պայմաններում նստել աշխատանքային պայմաններում այդ խնդիրը քննարկել։ Վարչապետը վերահաստատեց, եթե հետագա քննարկումներում որոշվի չեղարկել կուտակային կենսաթոշակային համակարգը, ապա վճարված գումարները տոկոսներով հանդերձ կվերադարձվեն։ Մամվել Գրիգորյանին վերադառնալով, թե ինչպես են զինվորի բաժին նշագրումով պահածուները, որ վաճառքի ենթակա չեն հայտնվել գեներալի տանը, չգիտի այն ժամանակվա պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, բայց չի բացառել, որ իր ենթականներից ոմանց անունները կարող են ջրի երես դուրս գալ։ Ղարաբաղում եւ Հայաստանում շուրջ 2 տասնամյակ բարձր պաշտոններ զբաղեցրած Սեյրան Օհանյանը Թավշյա հեղափոխությունից առաջ արդեն հասցրել էր հեռանալ իշխանությունից։ Օրնոյան, դուք եք եղել ապրիլյանի ժամանակ նախարարը պաշտպանության եւ հենց կարծես այդ ժամանակ են եղել այս փոխանցումները, որ հայտնվել են Մամվել Գրիգորյանին պատկանող տարածքներում, այնտեղ տեսնում ենք զինվորի բաժին չի վաճառվում գրությամբ սնունդ, նաեւ մեքենաներ, որ որպես օգնություն էին ուղարկվել բանակի շտապօգնության մեքենա։ Ինչպես կարող են դրանք հայտնվել այնտեղ եւ ինչպես կարող եք դուք տեղյակցել լինել դրանից։ Ուրեմն ես դրա մասին եմ խոսում, ես իհարկե տեղյակ չեմ եղել դրա մասին, որովհետև նորից եմ ուզում կրկնել, որ առաջին հերթին ուրեմն բոլոր օգնությունների համար ստեղծված է եղել հանձնախումբ եւ այդ օգնությունները համապատասխան ուղություններով բաշխում է իրականացվել, դա պետք է մենք ճշտենք Արցախի Հանրապետության ղեկավարությունից։ Իսկ ինչ վերաբերում է զորամասային օղակում մատակարարումները, որոնք որ իրականացվում են հենց զորամասի ստորաբաժանումների միջև եւ այդ ստորաբաժանումները ասենք տեղաբաշխված են տարբեր ուղություններով, տարբեր տեղանքներում, թե ասենք ինչպես է դա իրականացվել, իրապահ մարմինները պետք է պարզեն։ Այսինքն պաշտպանության նախարարության ղեկավարությունը գնումների գործընթացում եւ նաեւ թիկունքային ապահովման գործընթացում գնումներ իրականացնելու գնումների ընթացքում որակը, քանակը ճիշտ ժամանակին մատակարարում իրականացնելու համար է պատասխանատու, իսկ տեղում արդեն պատասխանատու են իհարկե համապատասխան կարոշները, որոնք որ ներկայվում են զորամասային օղակում։ Հիմա աշխատանքները կտանեն, ինչպես իրապահ մարմինները այսօր արդեն իսկ ընդգրկվել են այդ գործին, այդ ընթացքում կերևա, թե որտեղից ինչպես եւ ոնց է հայտնվել երկրապահ կամավորականների մոտ կամ Մամվել Գրիգորյանի մոտ։ Բայց նորից եմ ուզում ասեմ, որ մենք բոլորս իհարկե խորը դառնություն եւ ցավ ենք ապրում այդ երևույթի համար։ Պարոն Օհանյան, ամեն դեպքում բանակից, որպեսզի երկրապահներին հասնի պաշտպանության նախարարությունից որևէ օղակ պետք է ներգրաված լինել, ճիշտ եմ հասկանում, այսինքն ըստ էության ձեր ենթականներից որևէ մեկը եւս ներգրաված է եղել։ Ուրեմն գիտեք ինչ, իհարկե եթե հասնի երկրապահներին կամ ապրիլյան պատերազմի ժամանակ կամավորականներին հենց զորամասային օղակում, իհարկե ինչ-որ կարոշների միջոցով է այնտեղ հայտնվում, բայց միևնույն ժամանակ էլ, թե ինչպես է հայտնվել իրենց կարոշներում, իրենց տանը, դրա համար պատասխանատվությունը կրում են այն օղակները, որոնք որ անմիջապես բաշխում են իրականացնում այդ
ստորաբաժանումների եւ զորամասային օղակներում եւ իհարկե այն մարմինները, որոնք որ պետք է համապատասխան վերահսկողություն իրականացնեն եւ տարածաշրջանում եւ ես նկատի ունեմ որտեղ որ հայտնվել է եւ տարածաշրջանում եւ նաեւ ներքևի բոլոր օղակներում։ Պարոն Օհանյան, դուք հանդիսանում եք Արցախի հերոս, այդ ցանկում կա նաև Մանվել Գրիգորյանի անունը եւ հիմա քննարկումներ կան, որ նրան պետք է այդ կոչումի ցերկել։ Ինչ կարծիք եք այս մասով։ Ես որոշեցի, մի բան չեմ կարող ասել, ես միայն կարող եմ ասել, որ մենք բոլորս ցավ ենք ապրում, իրավական գործընթացը համապատասխան ընթացակարգերով թո անցնի։ Հետագայում կան մարմիններ, որոնք որ որոշումներ կընդունեն։ Եվ ինչպես լսեցիք, իրավականից բացի Մանվել Գրիգորյանը նաև, ինչպես ընդունված է ասել, բարոյական պատասխանատվության առջև է համենայն դեպս հնչում են պահանջներ 8 երեխաների հայր 62-ամյա գեներալին զրկել Արցախի հերոսի պատվավոր կոչումից։ Վերջին օրերին ուրեմն Մանվել Գրիգորյանի հետ կապված այս բացահայտումը ամբողջ հայության շրջանում առաջացրեց հոգեկան ընդվզում, քանի որ Մանվելը համարվում է Արցախի հերոս եւ մեր հատկապես երիտասարդության եւ այն մարդկանց համար, ովքեր զովածների ընտանիքների հետ կապ ունեն, մասնակցել են արցախյան պատերազմին, այս մարդկանց համար ուղղակի շոկ էր, որ մի մարդ կարող է յուրացնել բանակին տրված տեխնիկան, սնունդը եւ այլ միջոցները։ Դրա համար մենք կազմակերպեցինք այս ակցիան, հատկապես ձեր ներկայացության դիմաց, քանի որ պարզ է, որ հերոսի կոչումը շնորել են Արցախի իշխանությունները եւ ինչ ընթացակարգով էլ գնա Հայաստանում Մանվել Գրիգորյանի դատավարությունը, Արցախի հերոսի կոչումից կարող է Մանվել Գրիգորյանին զրկել միմիայն Արցախի իշխանությունները։ Եվ Արցախում, Հայաստանում, Սփյուռքում մեր ժողովուրդը այդ տեսնելուց մեծ ցավ է ապրել, բոլորս։ Հիմա Ստեփանակերտ, ես որ կապի մեջ եմ, առաջին հարցը այդ ոնց կարող է այդպեսի բան տեղ ունենալ։ Եվ չեմ կարծում, որ պետք է մենք ավելի խորացնենք, չգիտեմ ինչ անենք եւ այն։ Մեզնից ոչ մեկը թող իրեն դատական ֆունկցիաներ չվերագրի, եւ դատական պրոցեսներ կլինեն, եւ մնացած հարցերը, որոնք գտնում են քաղաքական դաշտում եւ բարոյական հարթակում, ինձ թվում է բոլոր հարցերը ժամանակին իրենց լուծումները կստանան։ Գողը տեղ չի պետք ունենա մեր հասարակության մեջ, հատկապես բանակից գողացողը, թեկուզ մի լուսկու հատի գողացողը, նա պետք է դավաճան կոչվի եւ հասարակությունը պատրաստ է դրան։ Ինձ թվում է մենք ստեղ առանձնապես մի հասարակության մեջ ապրում ենք, շփվում ենք տարբեր տեղեր, ստեղծված է մի այնպիսի հնարավորություն, որ մենք կարող ենք մեր հասարակությունը շատ առաջ տանել։ Իսկ արձագանքները Արցախում ավելի վատն են, քան այստեղ, որովհետև նա ոչ միայն հերոսի կերպար է ունեցել, այսպես ասած, այլ նա հերոսացել է Արցախում, ես կարող եմ նաև այդպես էլ ասել, ժողովրդի միհագին հատված նրան այդպես է ընդունում։ Պատկերացնում եք, որ մարդ իր երեխաներին հեկուս փորձել է դասիրակի այդ օրենքով, հիմա պարզում է կարակ ինչ դաժան, դժբախտ, ոնց որ դժբախտ դեք պատահ այդ ընտանիքի հետ։ Ես այդ հենց ընդունեք իմ ասածները, իրոք այդպիսին է, այսինքն ոնց ես եմ ընդունում, որ այն իմ ծննդավայրում նույնպես այդպես են ընդունում այս երևույթը, դա ընդհանրապես հնարավոր չի ողերի մեջ պատկերացնել, որ հնարավոր է դա տեղի ունենա, որովհետև հնարավոր չէ այդպիսի բան։ Մանվել Գրիգորյանի շուրջ աղմուկը դեռ թափ էր հավաքում, երբ հայտնի դարձավ, որ իրավապահների ուշադրության կենտրոնում է Սերժ Սարգսյանի մեկ այլ մերձավոր թիմակից։ Տարիներ շարունակ Սարգսյանի վերահսկողական ծառայությունը ղեկավարած ու այս ընթացքում անգամ ըստ պաշտոնական հայտարարագրերի միլիոններ դիզած Հովհաննես Հովսեփյանը։ Երեգերեկոյան, Կիևյան և Օրբելի փողոցներում ոստիկանությունը շրջափակել է Սերժ Սարգսյանի վերահսկողական ծառայության նախկին ղեկավար, ՊԵԿ նախկին պետ Հովհաննես Հովսեփյանին պատկանող ավտոշարասյունն ու հարգրավել զենքզինամթերք։ Դրանց օրինականությունն այս պահին դեռ ստուգվում է, մեքենաներն էլ տեղափոխվել են ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Մեքենաներում տեղադրված են եղել հատուկ ձայնային ազդանշաններ արձակելու սարքավորումներ, արկայծող փարոսիկներ, նաև ռադիոկապի միջոցներ։ Իրավախախտումների փաստերով կազմվել է
են արձանագրություններ։ Թեև կադրերում հստակ երևում է, որ Հովհաննես Հովսեփյանը խուզարկության պահին եղել է ավտոմեքենաներից մեկում, ոստիկանությունից այս տեղեկությունը ոչ երգեցին, ոչ էլ հաստատեցին։ Ոստիկանության հասարակայնության հետ կապերի և լրատվության վարչության պետ Աշոտ Ահարոնյանն ասաց, կա պաշտոնական հաղորդագրություն, դրան ավելացնելու ոչինչ չկա։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցն ասում է, եթե անգամ այդ զենքերն օրինական են, ապա դրանք ավտոմեքենայում մշտապես գրելը հիմնավորված չէ։ Զենքերի ծախման օրինականությամբ, ճնապարհների օրինականությամբ, գումարների, որոնք վճարվում են այդ տարածքների դիմաց, դրանք ծախման օրինականությամբ, բազմաթիվ հարցեր կան։ Միանշանակ ակնհայտ է, որ տարածված տեղեկատվության հիմնա վրա զենք, նույնիսկ եթե լինի օրինական, զենք և զինամթերք իրավունքի մեքենայում կրել։ Այս մեջ կոնց հարց է տակում, այդպես է լինում, որ խիստ որոշակի շրջանակների մարդիկ են հնարավորություն ունենում օրինական այսպես կոչված զենք ու զինամթերք կրել։ Հովհաննես Հովսեփյանը 2008-ից մինչև 2016 թվականի մարտ ամիսն աշխատել է նախագահի վերահսկողական ծառայության ղեկավար, որից հետո նշանակվել է պետական եկամուտների կոմիտեի նախագահ։ Մամուլում մեծ աղմուկ էին բարձրացրել բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով Հովհաննես Հովսեփյանի ներկայացրած հայտարարագրերը, որոնց համաձայն ՊԵԿ նախագահի պաշտոնում նշանակմանը նախորդած 5 տարիներին նա ստացել է 3,090,000 դոլար նվիրատվություն։ Հետագայում լրագրողների հետ զրույցում նա պարզաբանել էր, թե այդ գումարներն իրեն է տրամադրել Ռուսաստանում բնակվող եղբայրը։ 2012 թվականի հունիսին հետք պարբերականը հանդես էր եկել հրապարակմամբ, ըստ որի Հովհաննես Հովսեփյանն ու իր հարազատները Երևանի կենտրոնում, Արամի փողոցում, ձեռք էին բերել 24 բնակարան, 25 ավտոտնակ և 1 բիզնես տարածք։ Իդեպ, ըստ Մամուլի 2017-ի խորհրդանական ընտրություններից առաջ ՀՀԿ-ն Հովսեփյանին էր վստահել ընտրությունների ընթացքի վերահսկողությունը։ Լրագրողների հետ զրույցում Հովսեփյանը նշել էր, որ դա իրեն լիարժեք հաջողվել է, ընդգծելով, որ դիտորդներից բացի հնգաստիճան վերահսկողական մեխանիզմ է գործել։ Մեջբերում եմ, եղել են դիտորդներ, նրանց հետ եղել են տասնապետեր, տասնապետերն իրենց հետ ունեցել են համակարգողներ, համակարգողներն իրենց հետ ունեցել են այլ թիմ, որտեղ որ ներգրավված են եղել պրոֆեսիոնալ մարդիկ, որոնք անկախ են եղել, դրանից հետո եղել եմ ես, որտեղ կահավորված ամենաբարձր մակարդակի վերջին տեխնիկայով օնլայն հետևել ենք ժողովուրդ օրաթերթին փոխանցել է 3 զինաթափված նախկին ՀՀԿ-ական պաշտոնյան։ Իրավապաշտպան Սաքունցը հիշեցնելով նրա հատկապես այս հայտարարությունը ասաց, կարծում եմ, նա այսօր վախենալու բան կունենա նաև այս կոնտեքստում։ Երևի թե վախենալու հիմքերը տեսնում է այսօրվա ընթացող կորուպցիոն հանցագործների բացահայտման առումով, լինել եղել այնպիսի մի մարմնի ղեկավար, նախագահի վերահսկողության ծառայության պետ և ժամանակին ուշագրավ խոստովանությունները կատարել, թե ինչ սկզբունքով, ինչ կառավարման իրականացրեց 2017 թվականի ապրիլի 2-ի ընտրությունները, վերիվար, տասնապետներ, հարյուրապետներ։ Այսօր ազգային ժողովում ընդդիմադիր պատգամավոր Էդմոն Մարուկյանն է անդրադարձել այս թեմային։ Հարցրել է, ինչպես է ստացվել, որ Հայաստանում կան զինված ու չզինված մարդիկ։ Հիշեցրեց, ինքը ժամանակին առաջարկել է զենքի վաճառքն օրինականացնել։ Կամ եկեք օրենք ընդունենք Հայաստանում, լեգալացնենք զենքը։ Սա լինի հավասարների հասարակություն, որտեղ բոլորը գիտեն, որ բոլորը զենք ունեն, և բոլորը բոլորի նկատմամբ կաշկանդված են, քանի որ բոլորը գիտեն, որ բոլորը զենք ունեն։ Ոչ թե հասարակության կեսը գիտի, որ այն մի կեսը զենք ունի, որ այս մի կեսը խելոք չմնա, այս մի կեսը կկրակի իր վրա։ Վերջը մենք ինչ հասարակություն ենք ուզում ունենանք։ Պետքա բոլորը զենք ունենան, թե բոլորը զենք չունենան։ Այս հարցը ո՞նց ենք լուծելու, ժողովուրդ ջան։ Մարուկյանն ազգային ժողովի ամբիոնից այսօր դիմեց վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որպեսզի քննարկեն այն հարցը, թե ինչպես է ստացվել, որ Հայաստանում դեռ կան թիկնազորով պետական փարուսիկներով շրջող նախկին պաշտոնյաներ։ Նախորդ իշխանությունների օրոք դիմել եմ պետական համապատասխան ծառայությունին և ուզեցել եմ պարզել հետևյալ հարցը. Ո՞վ ունի երկրում իրավունք փարոսիկներով անվտանգության մեքենաներով մանգալու։ Ասել են անվտանգության խորհրդի անդամները, ասել եմ օքեյ, նայում եմ, մարդիկ կան, որ էլի նույն մեքենաներով շրջում են, բայց անվտանգության խորհրդի անդամ չեն։ Ու ես հիմա բարձրացնում եմ, քանի որ հիմա է բացվել, ես դիմում եմ պարոն վարչապետին, որ այս հարցը քննարկենք, ես նաև գրավոր կդիմեմ։ Վաղը խորհրդարանում քվեարկության է դրվելու կուտակային կենսաթոշակների մասին աղմկահարույց օրենքը։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը չի հրաժարվում հանրապետականի օրոքներ դրված պարտադիր բաղադրիչից, թեև դրա ամենակոշտ քննադատերից էր։ Բայց նոր իշխանությունն առաջարկում է 5% փոխարեն արդեն հուլիսի 1-ից աշխատող քաղաքացիներից գանձել 2.5%։
Ազգային ժողովում այսօր կուտակային կենսաթոշակի մասին օրենքում լրացումներ կատարելու քննարկումից հետո գրեթե բոլոր խմբակցությունները հայտարարեցին կողմ են քվյարկելու նախագծին։ Տեսակետ չհայտնեց միայն հայ հեղափոխական դաշնակցությունը։ Աջակցում ենք նաև այս բարելավմանը, որովհետև չաջակցել այս բարելավմանը կլինի հետևյալը, կլինի այն ինչ որ կար ավելի վատ տարբերակը կմտնի ուժի մեջ, բայց կրկնում եմ պայմանով, որ շարունակենք քննարկումները։ Եվ այն ինչ որ ես հիմա ասում եմ ամբիոնից, ես նույն բանը ասել եմ Հանրապետության վարչապետին պարոն Փաշինյանին, որ սա սկզբունքային կարևոր հարց է մեզ համար, և մենք չենք կարող չլսել մեր քաղաքացիներին, պետք է շարունակենք աշխատանքը այս ուղղությամբ։ Մենք ասել ենք, որ պաշտպանում ենք այս կառավարությունը, և ասել ենք, որ պետք է աջակցենք, որ այն ռեֆորմները, որոնք երկրում պետք է իրականացվեն, դրանք իրականացվեն։ Իր հերթին Ծառուկյան դաշինքից Միքայել Մելքումյանը հնչեցրեց իրենց խմբակցության չփարատված մտահոգություններ նախ մկահարույց համակարգի մասին, ընդ որում հայտարարելով, որ խմբակցության դիրքորոշումը կախված է ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանի պատասխաններից։ Քննարկման վերջում նրանք ևս հայտարարեցին, օրենքում լրացումներին կողմ են քվյարկելու։ Ես 3 հարց ուղեցի պարոն Ջանջուղազյանին, ըստ էության պետք է ասեմ, որ դրա համար նշեցի, որ ինքը իր վրա վերցրեց բավականին մեծ պատասխանատու պատասխաններ, որը ցույց տվեց, որ մենք հիմնվում ենք ձեր պատասխանի երաշխիքների վրա, որ այս պահին որպես ոչ միայն որպես ֆինանսների նախարար, այլ կառավարության անդամ, Հայաստանի Հանրապետության կառավարության անդամ, ռիսկերից առաջինը, որ միշտ մեզ մտահոգել է եւ մենք ասել ենք, դա այն է, որ 40-45 տարվա կտրվածքով ովքեր են երաշխավորները, ինչ երաշխիքներ են տալի արժեզրկման հետ կապված։ Օրենքը երաշխիքներ տալիս է, սակայն դրանք պետք է ամրացվեն, վստահեր Ծառուկյան խմբակցության ներկայացուցիչը, ով ևս հայտարարեց, որ պատրաստ են մասնակցել հետագա քննարկումներին ավելի ապահով կուտակային համակարգ ստեղծելու համար։ Քանի գնա մեր քաղաքական համակարգը պետք է կատարելագործվի եւ երաշխիքներ տա, որ ուրեմն մենք ամեն ինչ ճիշտ կունենանք։ Ես ասում եմ, այդ երևույթի պայմանները պետք է վերանան մեր երկրում, որ հիմա մենք չմտածենք, թե ֆոնդերի հետ կապված կոռուպցիոն ռիսկեր կլինեն, չեն լինի, ինչ կլինի, երևույթի արմատը, պայմանները պետք է կատարվի, որպեսզի հասարակությունը հավատա պետության իրականացրած քաղաքականությանը։ Ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը հիշեցրեց, որ նոր կառավարության առաջարկած փոփոխությունը, երբ պետությունը կուտակում է 7.5, իսկ քաղաքացին 2.5%, ժամանակավոր լուծում է։ Այո, ես ասացի, որ սա որպես ժամանակավոր լուծում ենք մենք առաջարկում, եւ տրամաբանությունը ստեղ շատ պարզ է, ոչ թե հանրությանը հաճոյանալն է տրամաբանությունը, այլ ուղղակի հանրության այն մասի մոտ, ովքեր որ հիմա պարտադիր պետքա դառնան մասնակից կուտակային կենսաթոշակային համակարգի, տնօրինվող եկամուտների կան նվազեցում չառաջացնելը։ Եվ դա կարծում ենք տրամաբանականը մեր դեպքում, երբ որ մենք խոսում ենք մեկ այլ դեպքում, այլ քննարկման ժամանակ աշխատող աղքատ մարդու մասին։ 2014 թվականից հանրահավաքների ու բազմաթիվ բողոքի ակցիաների պատճառ դարձած օրենքի ամբողջությամբ ուժի մեջ մտնելը շարունակ ձգձգվում էր, և թեև ժամանակին ելքխմբակցությունը դեմ էր արտահայտվել կուտակային համակարգին, այնուամենայնիվ վարչապետ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը որոշակի լրացումներով օրենքն ամսվա սկզբին ուղարկեց խորհրդարան։ Կառավարության նիստին վարչապետի հետ արժեքը ման գնացած նախարար Արծվիկ Մինասյանի կուսակցության հոյդայի ներկայացուցիչները այսօր ելույթներ չունեցան, սակայն նրանք սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովում նախագծի քննարկման ժամանակ ձեռն պահեն քվյարկել դրա ընդունմանը։ Ընդ որում այս հանձնաժողովի հանրապետական ղեկավար Հակոբ Հակոբյանն իր ելույթում, նշելով, որ խմբակցություններից մեկը ձեռն պահ է քվյարկել, այդպես էլ չմասնավորեցրեց, թե որ խմբակցություններ, ինչը հարուցեց պատգամավոր Էդմոն Մարուկյանի զայրույթը և վեճի պատճառ դարձավ։ Պարոն Մարուկյան, կճշտեք ով է քվյարկել զրմպահ ավելի ուշ։ Պարոն Ջանջուղազյան, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Մեր միջազգային անդրադարձը Թուրքիայում Կիրակի կայանալիք արտահերտ ընտրությունների նախորեին հարցումները փաստում են Ռեջեփ Էրդողանը, որ 16 տարի անընդ մեջ հաղթում էր բոլոր ընտրություններում, այս անգամ կարող է ցանկալի արդյունքի չհասնել առնվազն առաջին փուլում։ Այս ֆոնին այսօր Էրդողանը նախընտրական հերթական քայլն արեց։
Թուրքիայում հունիսի 24-ին կայանալիք արտահերտ նախագահական և խորհրդարանական ընտրություններից 6 օր առաջ պաշտոնական Անկարան ազդարարում է հյուսիսային Սիրիայում գտնվող Մանբիջ քաղաքի շորջ ծագած ճգնաժամը հանգուցալուցված է։ Թուրքիայի նախագահի պնդմամբ քրդական ուժերի վերահսկողության տակ գտնվող և կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող այս քաղաքի մատույցներում տեղակայվել են թուրքական բանակի ստորաբաժանումները։ Ինչ էինք մենք ասում, ահաբեկիչները լքելու են Մանբիջը և նրանք արդեն իսկ լքում են այդ քաղաքը։ Այժմ մեր ուժերը սկսել են պարեկային ծառայություն իրականացնել Մանբիջի շրջանում։ Ինչու դա տեղի ունեցավ, որովհետև մենք շատ լավ ենք պատկերացնում, թե ինչ քայլերի է պետք դիմել և ունենք այդ քայլերին դիմելու իրավունքը։ Սևծովի ափին գտնվող Սամսուն քաղաքում երկու շաբթի օրը կայացած նախընտրական հանրահավաքի ժամանակ հայտարարում էր Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Նշեմ, որ Մանբիջի խնդիրը պաշտոնական Անկարայի համար վերջին շրջանում առանցքային նշանակություն ուներ։ 80,000 բնակիչ ունեցող այս քաղաքը մի քանի տարի շարունակ գտնվում էր Իսլամական պետություն խմբավորման վերահսկողության ներքո, վերածվելով Թուրքիայից դեպի Սիրիա անցնող զինյալների գլխավոր թիկունքային կենտրոններից մեկին։ 2016-ի օգոստոսին քրդական ուժերը դուրս մղեցին իսլամիստներին այս շրջանից, հետագայում Մանբիջում տեղակայվեցին նաև ամերիկացի հատուկ ջոկատայինները։ Պաշտոնական Անկարան շարունակաբար պնդում էր, որ Մանբիջում գտնվող քրդական ուժերը պետք է դուրս բերվեն, քանի որ դրանք Թուրքիայի կողմից ահաբեկչական կառույց ճանաչված քրդական բանվորական կուսակցության սիրիական մասնաճյուղն են ներկայացնում։ Սիրիայի զինված ընդդիմությանը միավորող ազատ սիրիական բանակի տվյալներով թուրքական բանակի տանկային շարասյունները 3 են մուտք գործել Մանբիջի մերձակայք ռազմական ուղղաթիռների 8-ային ուղեկցությամբ։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի պնդմամբ թուրքական ստորաբաժանումներն առայժմ գտնվում են Մանբիջի արվարձաններում և մուտք չեն գործել քաղաքի կենտրոնական հատված։ Վարչապետ Բինալի Ելդերեմի խոսքով էլ Մանբիջի մերձակայքում գտնվող թուրքական ստորաբաժանումներն այժմ աշխատում են այդ շրջանում տեղակայված ամերիկացի զինվորականների հետ քրդական ուժերին վերջնականապես հեռացնելու համար։ Ընտրություններից հաշված օրեր առաջ մեկնարկած Մանբիջի գործողությունը կարող է դառնալ իշխող արդարություն և զարգացում կուսակցության գլխավոր կարոշչական հաղթատղտերից մեկը։ Ընդհանրապես պետք է նկատել, որ քրդական խնդիրը գնալով ավելի ու ավելի ակտիվ տեղ է զբաղեցնում Թուրքիայի նախընտրական արշավի օրակարգում։ Թուրք սոցիոլոգների իրականացրած վերջին հետազոտությունների համաձայն, եթե քրդերի շահերը ներկայացնող ժողովրդադեմոկրատական կուսակցությունը կարողանա հաղթահարել 10%-ի շեմը, ապա Էրդողանի կուսակցությունը և նրան միացած ազգայնականները չեն կարողանա հաջորդ գումարման խորհրդարանում մեծամասնություն ձևավորել։ Անցած շաբաթավերջին համացանցում հայտնվեց Էրդողանի և նրա կուսակիցների հանդիպման տեսագրությունը, որում Թուրքիայի նախագահը կոչ էր անում անել հնարավոր է քրդամետ կուսակցության մուտքը խորհրդարան կանխելու համար։ Ժողովրդադեմոկրատական կուսակցության հանդեպ մենք միանգամայն այլ մոտեցում պետք է որդեգրենք։ Ես չեմ կարող այս մասին փողոցներում բացահայտ խոսել, սակայն այստեղ փակ դռների ետևում դա հնարավոր է։ Եթե ժողովրդադեմոկրատական կուսակցությունը չկարողանա հաղթահարել 10%-ի շեմը, մենք շատ ավելի լավ վիճակում ենք լինելու, հայտարարում էր Էրդողանը։ Ռուսաստանում քննադատության է արժանացել իշխանությունների նախաձեռնությունը բարձրացնել կենսաթոշակային տարիքը, կանանց դեպքում 8, իսկ տղամարդկանց համար 5 տարով։ Զգողողների հիմնական հակապաստարկն է մարդիկ անգամ չեն էլ հասնում այդ տարիքին։ Ընդդիմադիր Նավալնին ժողովրդին փողոց է հանելու։ Մի վսե ս վամի ումրյոմ դո наступление пенсионного возраста. Ռուսաստանցի ընդդիմադիր առաջնորդ Ալեքսեյ Նավալնին հայրենակիցներին կոչ է անում հուլիսի 1-ին դուրս գալ փողոց, միանալու թոշակի անցնելու տարիքն ավելացնելու կառավարության որոշման դեմ բողոքի ակցիաներին և երթերին։ Կողոպուտ և հանցագործություն քաղաքացիների նկատմամբ, այսպես է որակում ընդդիմադիր առաջնորդը Դմիտրի Մեդվեդևի կառավարության հերթական աղմկահարույց նախաձեռնությունը, որով առաջարկվում է 2019 թվականից աստիճանաբար բարձրացնել թոշակի անցնելու տարիքը։ Должен знать каждый. Запомните её, пожалуйста. Ըստ օրինագծի, մինչև 2028 թվականը տղամարդկանց թոշակի անցնելու տարիքը 60-ից կհասցվի 65 տարեկանի, իսկ կանանց պարագայում մինչև 2034 թվականը թոշակի անցնելու տարիքը ներկայիս 55-ից կհասցվի 63 տարեկանի։ Անդիմախոսները մեջբերելով վիճակագրությունը, պնդում են, որ ռուսաստանցիներից շատերը բնակչության մոտ 2-5
3-րդը չեն էլ հասնում այդ տարիքին։ Պաշտոնական տվյալների համաձայն ռուսաստանցի տղամարդկանց մոտ 57%-ը մահանում է մինչև 65 տարեկանը։ Կառավարության այդ նախաձեռնությունը Ռուսաստանում բուրըն քննարկումների եւ խորը մտահոգությունների տեղիք է տվել։ Վերջին օրերին անցկացված մի քանի սոցարձումների արդյունքներ փաստում են, որ ռուսաստանցիների ավելի քան 90%-ը կտրականապես դեմ է թոշակի տարիքը բարձրացնելուն։ Ինքը Վլադիմիր Պուտինը դեռևս 2005 թվականին հայտարարել էր, թե դեմ է թոշակի տարիքը բարձրացնելուն եւ որ իր նախագահության օրոք չի գնա նման քայլի։ Я против увеличения сроков пенсионного возраста. И пока я президент, такого решения принято не будет. Իսկ այսօր Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, թե նախագիծը մշակվում է առանց նախագահի մասնակցության, ինչը ընդդիմախոսների դիտարկմամբ անհնար է անգամ պատկերացնելը։ Թոշակի անցնելու տարիքային շեմն ավելացնելու նախաձեռնությունն այն քայլերից մեկն է, որը Ռուսաստանի կառավարությունը պատրաստվում է ընդունել նախագահ Պուտինի մայիսյան հայտնի հրամանագիրը իրականացնելու համար։ Նա պահանջել էր 8 տրիլիոն ռուբլիով մեծացնել պետության ծախսերը, ակնկալվում է, որ թոշակային տարիքի բարձրացումը կարող է բյուջեն ավելացնել 2 տրիլիոն ռուբլիով։ Փորձագետներն արձանագրում են, որ Ռուսաստանի իշխանությունները հարկադրված են գնում այդ քայլին, քանի որ տնտեսության վիճակը վատարացել է եւ դրանում մասնավորապես զգալի դեր են ունեցել արևմտյան պատժամիջոցները։ Պետության համար օրեցօր բարթանում է սոցիալական պարտավորությունների կատարումը, նաեւ Սիրիայում եւ Ուկրաինայում ընթացող պատերազմների պատճառով։ Իսկ դեռ ռուսաստանյան Դաշնային հեռուստաընկերությունները կենսաթոշակային համակարգի այդ փոփոխությունները ներկայացնում են որպես թարմ եւ ռացիոնալ առաջարկություն, որի իբրև թե Ռուսաստանում սկսել են ավելի երկար ապրել, պոտենցիալ թոշակառուների մոտ էլ եռանդի եւ աշխատելու ցանկության պակաս չկա։ Предлагаемое решение оказалось на удивление мягким, я бы даже сказал нежным. Առաջարկվող խորհրդումը զարմանալիորեն մեղմ եւ ես կասեի նույնիսկ նուրբ էր, հայտարարել են Ռոսիա 1-ի եթերում։ Работать теперь можно будет дольше, а доходы пенсионеров выросли. Այժմ արդեն աշխատել կարելի ավելի երկար, իսկ թոշակառուների եկամուտներն էլ կաճեն, արձագանքում է Միր 24 հեռուստաընկերությունը։ Վիցե-պրեմիեր Տասիանա Գոլիկովա, такие возможности появятся благодаря повышению пенсионного возраста. Եվ օրվա միջազգային մյուս լուրերն ամփոփ տեսաշարով։ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չենանը մեկնել է Պեկին, որտեղ հանդիպել է Չինաստանի նախագահ Սի Ցինպինի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել է Կիմ Չենանի եւ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վերջերս տեղի ունեցած բանակցությունների թեման։ Սի Ցինպինը գովեստով է արտահայտվել այդ պատմական հանդիպման արդյունքների մասին եւ ասել է, որ Հյուսիսային Կորեայի ղեկավարը լուրջ քայլեր է անում կորեական թերակղզու ապամիջուկայնացման հարցում։ Կիմ Չենանը այս տարի արդեն 3-րդ անգամ է այցելում Չինաստան։ Մաքի Սիրիայի հարցով բանականաց Ստաֆան դե Միստուրան Ժնևում քննարկումներ է անցկացնում Իրանի, Ռուսաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչների հետ։ Մաքի փախստականների հարցերով գործակալության հրապարակած զեկույցի համաձայն պատերազմներից, բռնություններից, հալածանքներից փրկվելու նպատակով տները լքած մարդկանց թիվը 2017 թվականին աշխարհում հասել է 69 միլիոնի։ Փախստականների հարցերով գերագույն հանձնակատար Ֆիլիպո Գրանդի այսօր Ժնևում հրապարակած զեկույցում ասվում է, որ անդրաժեշտ է նոր ավելի համապարփակ մոտեցում տեղահանվածների խնդիրը լուծելու համար։ տեղահանվածների առավել մեծ թիվը 16,600,000 սիրացիներ են։ Գրանդին դատապարտել է փախստականների մուտքը մերժելու Իտալիայի եւ Մալթայի վերջերս ընդունած որոշումները։ As a European I felt shame. Կարծում եմ, տվյալ դեպքում դա ամբողջ Եվրոպայի պատասխանատվությունն է, Եվրոպան պետք է բարեփոխի ապաստան տրամադրելու կանոնները եւ համակարգված գործի, շատերն են առարկում, բայց այլ ճանապարհ չկա, ասել է Գրանդին։ Իսրայելի իրավապահները էներգետիկայի նախկին նախարար Գոնեն Սեգևին ներկայացրել են Իրանի օկտին լրտեսելու մեղադրանք։ Իսրայելի ներքին անվտանգության ծառայությունը Շին Բետը հայտնել է, որ 1995-96 թվականներին էներգետիկայի նախարարի պաշտոնը զբաղեցրած Սեգևը հավաքագրվել է Իրանի հետախուզության կողմից եւ գործել է որպես լրտես։ Ֆլորիդայում 3 սպանել են XXXTentacion բեմական անունով հայտնի ռեփ երգչին։ 20-ամյա երգիչը հրազենային վիրավորում է ստացել, տեղափոխվել է հիվանդանոց, որտեղ էլ մահացել է։ Ռեփերի իրական անունն է Ջաշեհ
Duane Onfroy. Նա մի քանի անգամ կալանավորվել է այդ թվում իր հղի ընկերուհու նկատմամբ գործադրած բռնության համար։ Անցյալ տարի նա թողարկել է իր առաջին ալբոմը։ Կրասնոյարսկի գազանանոցում ապրող Խան անունով Սպիտակ Վագրը կանխագուշակել է Ռուսաստանի հավաքականի հաղթանակը Եգիպտոսի ընտրանու նկատմամբ այդ խաղը տեղի կունենա այսօր երեկոյան։ Հոտոտելով և թաթով տրորելով ազգային դրոշների գույներով զարդարված երկու տուփերը, Խանն ընտրել է ռուսական երագույնը, դա ըստ գազանանոցի աշխատակիցների ռուսական հավաքականի հաղթանակի նշան է։ Մալադեց Խան, մալադեց։ Վերադառնանք Հայաստան և նորից օրվա գլխավոր թեմայի մասին, չնայած աշխատանքային օրվա ավարտին, դատարանը շարունակում է քննել իրավապահների միջնորդությունը, կալանավորել Մամբել Գրիգորյանին։ Դատարանում աշխատող մեր թղթակիցը հաղորդում է, որ դատավորը դեռ չի վերադարձել խորհրդակցական սենյակից։ Իրադարձությունների զարգացմանը հետևեք մեր կայքում, իսկ լրատվական կենտրոնում այսքանը։ Ազատություն TV-ին եթեր կվերադառնա վաղը կեսօրից, կհանդիպենք։ Ազատություն TV, անտեսանելին տեսանելի։ Օրվա ցանկացած պահի միշտ հասանելի ձեզ հարմար վայրում։ Եթե կա իրադարձություն, դուք ականատեսեք։ Ուղիղ հեռարձակում իրականությունը ինչպես որ կա։ Ազատություն TV, միայն հավաստի լուրը։